Գործընկերներս անդրադարձան տարբեր հարցերի, չեմ ուզում կրկնվեմ, բայց ուզում եմ հետեւյալը ասեմ ձեզ, էլի, պարոն Միրզոյան, չեք ամաչում, որ ասում եք գուբերնիստ։ Օրինակ, հիմա պարզ ա, որ մենք գնում ենք մի ճանապարհով, որը որ մեր երկիրը կամաց-կամաց, կտոր-կտոր զիջվում ա թշնամուն։ Իմ մոտ դեժավյու ա, էլի, ես մի տարի առաջ այս օրերին նույն կարծեք թե կոնտեքստներով, բանով խոսում էինք, թե այդ գործընթացը որ կա, դուք դեմ եք այդ գործընթացին սահմանազատման, սահմանագծման։ Մենք կողմ ենք, գործընկերս ասեց, մենք սահմանազատման, սահմանագծման գործընթացի որ ձևին ենք կողմ։ Սահմանազատում, սահմանագծում ամբողջ երկրում, եւ պետք չէ ամեն անգամ էդի մանիպուլյացիայի ենթարկել։ Պետք չի։ Մենք ինչ էինք ասում։ Ասում ենք Տավուշից որ հայրենահանձնում ա կատարվում, իմիջիայլոց հանձնաժողովի նախորդ նիստերին էլ քարտեզներից էինք խոսում, թե որ քարտեզների հիման վրա պիտի այդ սահմանազատում, սահմանագծումը։ Ասեցիք ուժներս չի պատում այդ քարտեզներով անենք, այս թվականների քարտեզների պահանջն ենք կատարել Ադրբեջանի։ Հետո եկավ Տավուշից զիջեցինք, 4 գյուղ զիջեցինք, փոխարենը չստացանք կողքի գյուղից 900 հեկտար։ Դա Բերքաբերի մասին ա խոսքը։ Ու սենց տարիներով ձգձգվող այս պրոցեսներում մենք անդադ հյուծման գործընթացի մեջ ենք։ Տարածքը զիջենք, ինքնիշխանությունը զիջենք, սկզբունքները մեր զիջենք, ցեղասպանությունից հրաժարվենք։ Ասենք, դե չասենք, որ չնյարդայնանան, չգրգռվեին։ Ոչ Էրդողանը, ոչ Ալիևը։ Ու սենց զիջումների այս շղթան չի ավարտվում։ Եվ բնականաբար մենք մեր մտահոգություններն ունենք, ու որպես պատգամավոր որ պահանջներ ենք ներկայացնում ձեզ, ասում ենք, մենք ձեզ հաշվետու չենք։ Ո՞մ եք հաշվետու։ Դուք արտաքին գործերի նախարարն եք, ու հաշվետու եք ազգային ժողովին, եթե գո ասում ենք ձեզ համար չեք անում, բայց մեզ համար, հարցը մեզ համար, ձեզ համար չի։ Այնտեղ մեր ընկերներն են, մեր եղբայրներն են այնտեղ, ու որ ասում ենք Դաշնակցությունը, հետ անդրադառնանք նաև Դաշնակցությունը։ Նրա համար չէ, որ սենց անպագորգոր ուզում ենք ասենք Դաշնակցությունը մասնակցել է։ Դաշնակցությունը միշտ համեստ է մասնակցում։ Բոլոր պատերազմներին իհարկե մասնակցել են։ Իհարկե ամենածանրակշիռ ավանդն ենք ներդրել ու անձնազոհություն են դրսևորել։ Դրա համար ենք ասում, որպես քաղաքական միավոր, այդ անկախության ջատագովն ենք եղել մենք։ Եթե դրանով չի արտահայտվում նվիրվածությունը առ հայրենիք, ուրիշ ինչ ձևով արտահայտվում։ Կարող է ինչ-որ մեկին էլ կներեք, որ թվա, թե մենք, չգիտեմ, ինչ որ առումով անհամեստություն կարող է թվա, բայց այս կոնտեքստով ենք ասում, որ մեզ համար մտահոգիչ է, մեզ համար մտահոգիչ է, որ մեր երկրի ղեկավարը Արարատի դիսկուսն է բացում, մեզ համար մտահոգիչ է, որ առնենք, մեղմ բառերով եմ ուզում օգտագործել, որ սահմանադրության հարց է մեր դեմ դրվում, ու լիքը, լիքը էլի հարցեր։ Եվ մենք այս հարցերին ամեն անգամ այս նվաստացման մեջ հայտնվում ենք։ Ու չգիտեմ, այս անդադ այս զիջելու շղթան մինչև որտեղ է հասնելու։ Ու բաց այն, որ կան գրավոր համաձայնություններ, դուք այն նախադեպն եք ստեղծել, որ բացի գրավորը կա նաև բանավոր փոխըմբռնում։ Սիրուն բառ է, ես ստեղ եմ հասկացել այդ բանավոր փոխըմբռնումը։ Բանավոր փոխըմբռնում ենք, ու այն մնացածն էլ բանավոր փոխըմբռնումով, սենց գնում ենք էլի, այն մնացածն էլ բանավոր փոխըմբռնումով կսղստենք, կգնա էլի։ Մենք մտահոգությունն ենք մեր արտահայտում, ուզում ենք մի անգամ մեր նաև հարգելի գործընկերը Արծվիկ Մինասյանը ասեց, իշխանության, աթոռի կռիվ չի։ Մենք այս երկրի համար մտահոգ մարդիկ ենք։ Ընդունեք, որ մտահոգ մարդիկ ենք ու մեր փորձով, մեր նաև, ինչու՞ չէ, նաև սխալներով, չենք ուզում, որ այս ամեն ինչը հանգեցնի նրան, որ մենք մեզ հայրենիքը կորցնենք։ Երեկ ինձ դիմել էր արցախցի մի կին, որ երկու երեխա էր կորցրել 23 թվականին, որ հիմա այդ մարդը անգամ տուն ունենալու ստեղ իրավունքը չունի, այդ 40,000 պլյուս 10-ն էլ եք կտրում այդ մարդկանցից։ Այսինքն մեր հույսն եք կորցնում, մեր նպատակները, մեր իղձերը ինչի համար, որ մենք ապրել ենք։ Ապրել ենք, ծնվել ենք, հիմա մեր գոյության բանն է, մենք չգիտեմ մեզ ինչքան կյանք կտրվի ապրելու, բայց մեր գոյության երաշխիքը էդ ա եղել։ Մենք Արցախով ենք ապրել, Արցախով ենք ապրել։ Արցախը եղել է մեր գոյության, մեր կյանքի իմաստը, դրա համար մարդիկ իրենց կյանքերն են դրել։ Որ ասում եք պարտության հաղթանակի մասին, պարտությունն էլ է, պարտություն էլ կարա լինի, պարտություն էլ կարանք ունենանք, բայց ոչ այն մեր առաջնորդները, որ դուք տենց սիրում եք ասեք, ոչ այդ առաջնորդներն են իրենց թույլ տվել դիմացի ղեկավարին նվաստացնեն, ոչ էլ է դիմացի ղեկավարն ա, էլի, չգիտեմ, իմ տպավորությամբ տենց գնացել ու ասել՝ ինչ ուզում եք ինձ հետ արեք, ինչ զիջումներ ուզում եք արեք։ Չէ, բանակցել են։ Ալիևի հայր Հեյդարը չէր բանակցում, բանակցում էր։ Իսկ ի՞նչ ա եղել մեզ սենց հափշտապ, այս թուղթն էլ բան անենք, էն էլ անենք, էն էլ անենք, էն էլ, հանկարծ Ադրբեջանին չնեղացնենք։ Ու Ադրբեջանի զիջումները, ես երեկ կարդում էի այդ բանը, չէ, որ համաձայնվել ենք բան։ Մեկ է կես ժամ հետո կարդում եմ, նորից էլի Ալիևի երեք հատ պահանջ, ու սենց քամահարական էլի, ես զրոական վստահություն ունեմ եւ ղեկավարության, եւ հայ ժողովրդի, եւ այս ինչ վերաբերմունք ա։ Սրանից հետո, ասենք, ինչի մասին է էլի խոսքը։ Ես իմ բանի մասին չեմ ասում։ Մենք հավաքական նվաստացման մեջ ենք։ Մենք չենք ասում, դուք նվաստացած եք, մենք սաղս էլ նվաստացած ենք։ Այս շղթան ենք ուզում կտրենք։ Ուզում ենք, որ այլևս Հայաստանը չզիջի, չնվաստանա։ Սկսած խոսեցինք մեր ռազմագերիներից, մեր պատանդառված մեր ընկերներից, մեր հայրենակիցներից, ամեն անգամ ցավ ա, իհարկե ցավ ա, եւ սրա համար պիտի գործուն քայլեր ձեռնարկի։ Կառավարությունը նրա համար ա, որ այդ մարդկանց ընդեղից ազատ արձակի, Պարոն Դանիելյան, բոլոր միջոցները գործադրի։ Հերիք ա, այս գուբերնիա բառը վերջացրեք։ Հարևան պետությունն ասում է, արձանը ձեր երկրից հանեք, տարեք, որը Նեմեսիսի օպերացիա են աղված։ Դուք ինչ ինքնիշխանությունից եք խոսում։ Պետք չէ թեման, ձեզ օգուտ չի։ Ամփոփելով այս բանը, ուզում եմ հետևյալ հարցը տալ, էլի։ Արդյոք, նաև հարցս վերաբերվում է սահմանազատմանն ու սահմանագծմանը։ Էս էլի սահմանազատման, սահմանագծման գործընթացում մենք էլի նորից էլի զիջելու ենք, էլի ասենք այլընտրանք չկար ու հետո վերջում էլ ներկայացնենք, որ սա միակ լուծումն էր, որը որ մեզ այս պահին կար։ Հիմա Տավուշում սահմանազատման, սահմանագծման պրոցեսների սկիզբ է գնում։ Ինչ որ ակտիվ փուլի մեջ են։ Հիմա ուզում ենք հասկանանք, վերջը մենք որտեղ ենք գնում եւ ինչ ենք ստանալու։ Այս անընդհատ տալու գործընթացը մի օր պիտի ավարտվի, թե չէ։ Պարոն Դանիելյան, երբեք առիթ չի եղել, որ մենք անձնապես շփվենք, չգիտեմ, առանց կամերաների։ Այդ հարց բարձրացրեցիք, ուզում եմ առիթը օգտագործեմ, ասեմ, էլի, ասում եք, մենք մտահոգ ենք եւ այլն։ Ես կարծում եմ, որ դուք մտահոգ եք եւ մտահոգություններից ելնելով եք ասում։ Ես չեմ համարում, որ դուք անձնապես Հայաստանի Հանրապետության դեմ որևէ դավադրության մեջ եք գիտակցված։ Պրոբլեմը գիտեք որն է, իմ կարծիքով, իմ համեստ, ու գուցե սխալ, բայց կարծում եմ, որ ճիշտ կարծիքով։ Դուք խոսում եք Մեծ Հայքի մասին։ Ես կարծում եմ, որ ցավոք սրտի Մեծ Հայքը փայտակարանից մինչև Ծոփք վերականգնելի չի։ Դա եղել է, մենք հպարտ ենք դրանով, դա մեր պատմության մասն է, բայց վերականգնելի չի։ Ինչի եմ ես ինձ թույլ տալիս ասել, որ դուք խոսում եք Մեծ Հայքի մասին եւ չեք խոսում Հայաստանի Հանրապետության մասին։ Որովհետեւ դուք ասեցիք սահմանազատման գործընթացի մասին խոսելով, արդեն եղած մասին։ Դուք ասեցիք, մի հատ բառ ասեցիք, ես գրել եմ, հիմա դուք կրկնում եք, տիկին Հակոբյան, հայրենահանձնում։ Ես փաստորեն ճիշտ չեմ լսել, ասում էի հարցնել ճիշտ եք լսում, թե չէ։ Ասում եք հայրենահանձնում ա տեղի ունեցել այդ սահմանազատման գործընթացի շրջանակներում։ Երևի դուք սա ասում եք, ելնելով Մեծ Հայքի, մեր պատմական հայրենիքի բանից։ Եվ տեսնում եմ նաև, որ բանը, այսինքն ազնվորեն անկեղծորեն վրդովված եք ասում, այդպես հավատում եք, ես դա հարգում եմ, բայց ես կարծում եմ, որ դա սխալ է, պարոն Դանիելյան։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Հայաստանի Հանրապետությանը լավ ա, վատ ա, այդ հա, ձեր չսիրած կամ փոքր համարվող կամ մեծ Հայաստանի մաս համարվող էս Հայաստանի Հանրապետությանը իրավական առումով հասանելիք, էս Հայաստանի Հանրապետությանը պատկանող մի միլիմետր հող այդ գործընթացի շրջանակներում չի հանձնվել Ադրբեջանին։ Այստեղ է մեր տարբերությունը, ինձ թվում է։ Եվ մենք կարծում ենք, եւ հիմա էլի այդ իրական Հայաստանի դիսկուրսը եւ ամեն ինչ էլի, իսկապես սա է երևի բոլոր պրոբլեմների արմատը, ստեղ պիտի խոսանք, իրար հետ հասկանանք, որովհետեւ մնացած ամեն ինչը դրսևորումներ են, Այս մոտեցման հարցը մենք ասում ենք, լավ, այս Հայաստանի Հանրապետությունն է, էս է, կենտրոնանում ենք սրա վրա, ապահովում ենք այս Հայաստանի Հանրապետությունը, ստեղծում ենք պայմաններ, որ մարդիկ ստեղ ապրեն, երջանիկ լինեն, ամուսնանան, երեխա ունենան, այդ երեխեքը գնան բանակում ապահով ծառայեն կամ բիզնես հիմնադրեն, տնտեսապես զարգանան եւ այլն եւ այլն։ Թե մենք ասում ենք այդ բանի, այդ насտրոյի վրա ենք դնում, այդ մուդի վրա ենք դնում, որ չէ, մեծացար, դավայ, զենքը ձեռդ, գնացիր, զոհվում ես փայտակարանի համար։ Ընտրության հարց է։ Ես ուրիշ բան կարամ, մի ուրիշ բան էլ է, լավ, ես մանիպուլյացիաների մեծ վարպետ եմ ըստ ձեզ, փաստորեն առավոտից մանիպուլյացիա անում, դուք էլ սուրբ եք սաղդ։ Հիմա պարոն Դանիելյան, մի հատ օրինակ բերեմ, էլի, բայց շատ առարկայական, բովանդակային օրինակ եմ ուզում բերեմ, վստահ չեմ, որ ողջախոհ բանավեճի ձևով կընդունեք այս օրինակը, կշարունակենք քննարկել թե ոնց, բայց մի հատ դեպք ասեմ։ Ես կարծում եմ, չէ, սա փաստ է, ուրեմն այս կարգի հարցերի տիրույթում մենք առաջին ազգը չենք, առաջին պետությունը չենք, որ բախվել են, մինչև մեզ շատ պետություններ, երկրներ անցել սրա մեջով, մեզնից հետո էլ կլինեն տենց պետություններ։ Ես ուզեմ ձեզ մեջ բերեմ մի իմ մի խոսակցությունից, որ ես ունեցել եմ մի եվրոպական երկրի արտաքին գործերի նախարարի հետ, որը հիմա այլևս պաշտոնաթող է։ Ինքը ինձ ասեց հետևյալը, ասեց, երբ որ մենք անկախացանք, բացեց իրանց երկրի պատմական, հիմա անունը չտամ, X-Աստանի քարտեզը եւ ասեց, էս մերն է, էս մերն է, էս մերն է, ընդ որում շատ ավելի ուշ շրջանի պատմության, ասենք այտենց մոտավորապես 17-18-րդ դարերում մենք խոսում ենք Մեծ Հայք, որը ասինքն առնվազն 1045-ից պետականության մասին չենք խոսում, այս մեծ տերիտորիա։ Ասում է, այս մերն է, այս մերն է, այս մերն է։ Երբ որ մենք անկախացանք, մեր ազգի մեջ դիսկուսիաներ սկսվեցին այն մասին, թե մենք ոնց պետքա դրսևորվենք այս բոլոր հարցերում, եւ մենք պետքա ընտրեինք մեր երկիրը հիմա այն է, ինչ որ այս վերջի փուլում ճանաչված է եւ բանա, թե մենք պիտի գնանք այդ հողերի հետևից եւ հայտեր ներկայացնենք։ Ասում եմ, մենք ընտրեցինք սա։ Հետո, այսինքն իրական X-Աստանը, եթե կարող ենք այդ անալոգիան անել։ Հետո ասում է, նայ, այն ինչ որ ես ասում եմ, գրեթե բոլոր եվրոպական երկրներին է հատուկ։ Եվ իսկապես էլի, ասենք, չգիտեմ, ես պատմաբան եմ, բայց հանրամատչելի տեղեկատվություն է, որ բացեք տենաք, մարդիկ 50, 100, 150 տարի առաջ ինչ հսկայական, ասինքն տարածքներ են ունեցել շատ եվրոպական երկրներ, որոնք հետո 20-րդ դարի առնվազն երկրորդ կեսից, էլի երկրորդ աշխարհամարտից հետո, իսկ մինչև էդ էլ ես կասեի, այլևս այդ ազգի, այսպես ասած, պետականության սահմաններում չեն, թեև որոշ դեպքերում հələ այդ ազգը այն մյուս պետության մեջ որպես փոքրամասնություն ապրում է, այլն։ Եվ հասկանում ես, որ ընտրության հարց է։ Իսկապես կամ դու ասում ես, որ դու Մեծ Հայք ես, էս քեզ պետք չի, քիչ ասա մի ստից բան է, եւ ամեն ինչը դնում ես Մեծ Հայքի վերականգնման վրա, այդ թվում քո, չգիտեմ, սերունդներին ես անընդհատ այդ բանով անում, այդ գծի վրա դնում, կամ ընտրում ես այն ինչ որ ունես։ Ընդ որում իրավական առումով առնվազն անխոցելի է Հայաստանի Հանրապետության տարածքը, եւ նորից վերադառնալով կոնկրետ բանին, սահմանագծման այդ փուլում Հայաստանի Հանրապետության ոչ մի տարածք չի տրվել որևէ այլ կողմի եւ չի էլ տրվելու, եթե կարանա այդպիսի հարց առաջանա տարածքների այս սահմանների որոշակի մոդիֆիկացիայի, որը ընդհանրապես լինում է սահմանազատման գործընթացներում։ Այդ պարագայում այ դա պիտի գնա այն հանրաքվեի մեխանիզմին հանգի, որի քիչ առաջ որի մասին ձեր գործընկերները խոսում էին։ Բայց այդ է, ինչ այդ է ուզում ասել, որ տարբերություն այդ ելակետն է, ինչ է։ Ես երկու օր առաջ տեսա այդ բանը, ռիլը, որ կար, բանը դիսկուսի իրական պատմական ու Արծրուն Հովհաննիսյանին որ տեսա, ինձ համար ամեն ինչ ընկավ տեղը։ Այդ մեծ բանը, որ ասում եք, էլի, բանը, սա точно է, ուրեմն հիմա որ ասում եք մեծ, որպես Մեծ Հայքի բնակիչ, դե ես Տավուշից եմ, չէ՞, Մեծ Հայքի բնակիչ եմ։ Հիմա այդ մեծ հայքը, մեծ հայքում ես ապրել եմ, այդ որ Ադրբեջանն եք հանձնել։ Այդ մեծ հայքում պատմամշակութային հուշարձանների տեղը հատիկ-հատիկ գիտեմ։ Ու որ ասում ենք այդ մեծ հայքը սխալ օրինակ եք բերում, էլի, այդ մեծ հայքը շոշափել է եղել, չակերտավոր մեծ հայքը, որ ուզում եմ դուք հասկանաք այդ ինչ ա եղել, էլի։ Ու որ ստեղ ասում էինք այդ քարտեզների համար, ուզում եմ ես մի հատ էլ հարց տամ, այդ հարցին էլ կպատասխանեք, այդ որ ասում եք քարտեզները, որ քարտեզների հիման վրա սահմանազատման, սահմանագծման գործընթացը կում, պատահական չեմ ասում, որովհետև դա թե խորհրդային միություն մտնելու ժամանակահատվածում ա եղել հայկական, թե Հայաստան, նորանկախ Հայաստանի Հանրապետության ժամանակ ա եղել հայկական։ Ամեն ինչով հայկական, կրկնում եմ, պատմամշակութային հուշարձաններից, գերեզմանից, կոթողներից, կոթողներով հանդերձ։ Ու դրա փոխարենը, դրա փոխարեն, պարոն Միրզոյան, մենք զիջելով որևէ մի բան չենք ստացել։ Այդ ժամանակի ես լավ հիշում եմ հիմնավորումները որն էր։ Եվ մտահոգությունս հենց դրանից է։ Հիմնավորումն այն էր, որ չանենք կլինի պատերազմ։ Ես դրա համար եմ ասում դեժավյու է իմ մոտ։ Անընդհատ չանենք կլինի պատերազմ։ Ու անընդհատ ես մի հատ օրինակով բերեցի, բայց այդ օրինակները բազում են, շատ են։ Եվ պետք չի անընդհատ այս առումով մանիպուլացնել մեր հասարակությանը, որ մենք էսա իշխանափոխությունը լինի, զենքները ձեռից գնալու ենք ու իմիջիայլոց նաև Հ1-ն ա Պետրոսի գլխավորությամբ անընդհատ այդ թեզ առաջ տանում, էսա զենքները վեկալու ենք, գնանք Թուրքիայի հետ պատերազմ անենք, ասենք բա այդ հողերը հետ ենք ուզում։ Այդ շատ պրիմիտիվ է, էլի այդ ամեն ինչը։ Պետք չի հասնել դրան։ Չէ, մենք ասում ենք, մենք Հայաստանի Հանրապետության տարածքում պետք է մենք արժանապատիվ ապրենք, խաղաղ ապրենք։ Եվ այդ առումով Ադրբեջան նույնը չի ուզում։ Եթե նայում ես Ադրբեջանի մամուլը, Ադրբեջանի իշխանավորների ամենօրյա խոսույթը, ասում եք, մենք պետք է համարժեք։ Նախագահ, վարչապետ չի ասել, մենք հավակնություններ ունենք, բայց իրանք սա որն ասում են, մենք հավակնություն ունենք։ Էս փոխեք, էն փոխեք, էս արեք, էն արեք, ու հետո դրա վերջը ո՞րն է դրա։ Վերջը այնն ա, որ մենք զիջումներով, մենք բան անեմ, էլի, փորձեմ ձևակերպել բանը միտքս, որ ինչի համար ա մեր այս ամբողջ պայքարը, որ մենք ի վերջո չզիջելով, չդիմադրելով, այդ իմունիտետը չունենալով, մենք հերթական էլի պահանջները բավարարելով, մենք այլևս մի քանի տարի հետո կամ մի քանի ամիս հետո, ես չեմ ուզում հեսա ասեմ բարղուշական բաներ ասում, մենք շատ լուրջ, շատ լուրջ հետևանքներ ունենանք։ Շատ լուրջ հետևանքներ ունենանք։ Այսօր մտահոգ են մարդիկ։ Այսօր քաղաքացիներ, որտեղից դուրս են գալի, ոտքով քայլում են, ամեն քայլափոխի մարդիկ այդ հարցն են տալիս մեզ։ Այդ հարցն են տալիս մեզ։ Հիմա ամփոփեք, էլի։ Ամփոփելով խոսքս, էլի, հա, ամփոփելով խոսքս։ Ուրեմն մենք պիտի է ֆիքսենք։ Նախ, այս պահանջները անհատնելի են, որովհետև նորից նշեցի, կես ժամ հետո նորից էլի նոր պահանջներ ա ներկայացվում Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը այն պետությունը չի, որին կարելի է իր ասածների ընդամենը մի բառին անգամ հավատալ։ Ինքը բազմաթիվ անգամներ դա արել է, բազմաթիվ անգամներ խախտելով պայմանավորվածությունները։ Դա Արցախում ա եղել, դա հիմա է տեղի ունենում, ու տենց շարունակ։ Ու դուք պետք է այդ համարձակությունը ունենաք, այդ համարձակությունը պետք է ունենաք։ Ես ելնեի ձեր իշխանության տեղը, ես ելնեի իշխանության, այդ համարձակությունը կունենայի, կասեի՝ ես այլևս որպես իշխանություն սպառված եմ, ի վիճակի չեմ, հարցը այն չէ, որ մենք գանք։ Այդ չի ընդհանրապես խնդիր։ Մենք կարանք չգանք էլ, չլնենք էլ, հարցը այդ չի։ Բայց դրանից հետո պետք է Հայաստան մնա։ Բայց դուք պահում եք ձեր աթոռները, զիջելով մեզ համար կենսական նշանակություն ունեցող եւ տարածքներ, եւ սկզբունքային հարցեր։ Այդ բանը պետք է տեսեք Եվրոպայում կամ այդ ձեր ասած ամփոփում եմ խոսքս, ամփոփում եմ խոսքս։ Այդ երկրներում ամեն մի հատ պրիմիտիվ բանի հիմա մարդիկ հրաժարականներ են տալիս։ Իսկ դուք այսքան զիջում եք, տեղն էլ ներկայացնում, որ սա փառավոր հաղթանակ է։ Փառավոր։ Ինչ է, էլի մի զիջում։ Ես իրականում մեկնաբանություն չունեմ, բացի նրանից, որ պարոն Դանիելյան, ճիշտ հակառակը, մենք մեր իշխանությունը ծառայեցնում ենք, այդ թվում եւ գիտեք, անձնական վիրավորանքների, բանի, միշտ չի, որ մեր հանդեպ կոռեկտությունը պահվում է անձնապես եւ այլն։ Մեր իշխանությունը ծառայեցնում ենք միայն եւ միայն նրա համար, ձեր բառերը օգտագործեմ, որ հետո Հայաստանի Հանրապետություն լինի։ Մի հատ էլ իմ կողմից եմ ասում, չնայած դե վարչապետը ավելի հաստատ ու ավելի շատ անգամ ասել, որ պահին, որ ժողովուրդը չուզի մենք լինենք իշխանություն, մենք չենք լինի։ Իսկ դուք գիտեք, թե դուք ժողովրդի անունից եք խոսում։ Ժողովուրդը մի քանի ձև ունի։ Ամենաճիշտ ձևը ընտրություններն են, դրանից հեռու չենք, մոտ մի տարի մի քիչ ավել ժամանակ մնաց, մինչև ընտրություններում էլ ձևեր կան։ Եթե դա դրսևորի, կդրսևորի, բայց կներեք, պարոն Դանիելյան, միայն, ասենք, չգիտեմ, լավ, շարունակեմ, էլ մեկնաբանություն չունեմ։